Պարմկրճան 3 ԵԽԽ-ում գերիների հարցը մտավորակարգ եւ այն վերածվեց հակառուսական, հա, բավական մեծ ալիքի։ Հետագա ձեր կարծիքը ի վերջո ինչ է տեղի ունենում ԵԽԽ-ում եւ ինչ կտա այդ քննարկումը մեզ։ Ես ցավում եմ, որ Եվրոպայի այդ հերդակավոր կառույցը այնպիսի համադրությամբ է մտցրել այդ հարցերը նորակարգ կամ ուզեցել է մտցնել, որ ռազմագերիների հարցը եւ Ռուսաստանի հետ որոշակի այդ պատժամիջոցների շարունակման խնդիրները զուգակցվել են իրար հետ ու բնականաբար ռուս պատվիրակությունը չէր կարող կողքի վերակին դրա։ Ըստեղության այդ հակասությունները արհեստական են սարքված եւ ես էլի ցավում եմ այդ հերինակոր կազմակերպության համար, որոնք կարող էին առանձին-առանձին դնել հարցերը քվեարկության եւ մենք կտեսնենք իրական պատկերը, թե ով ով է եւ ով ինչպեսի քաղաքական նկատմամբ ունի այդ հարթակում եւ մեր երկրի նկատմամբ կամ Ռուսաստանի Դաշնության նկատմամբ։ Այսքանը կասեմ, իրոք ցավում եմ միջադեպի համար եւ հույս հայտնեմ, որ մեկ ուրիշ անգամ այդ բանը տեղի չունենա։ Պարոն Կրճան, քննարկումը տեղի ունենալու զուտ քննարկման, հա, մակարդակով եւ որևէ բանաձև չի ընդունվելու, արդյոք սա նշանակում է, որ զուտ կենացային մակարդակի է դառնում սա եւ որևէ արդյունք չի տալու, թե կարող ենք ակնկալիքներ ունենալ։ Իմ խորը համոզմամբ այդպիսի միջազգային հարթակները երբևէ որևէ կոնկրետ հարց չեն լուծում, եթե այդ կառույցների ազդեցիկ քաղաքական ուժերի կամ պետությունների շահերը դրան հարցի շուրջ չհամընկնեն։ Եթե համընկնեն, նրանք առանց այդ հարթակների այդ հարցերը լուծում են։ Այս պարագայում կարծես թե մի տեսակ թուրք-ադրբեջանական տանդեմի շահերը համընկել է աշխարհի հզորների շահերի հետ, թերևս բացի Ռուսաստանից, եւ նրանք այսպես ջայլանի քաղաքականությունը վարում եւ դրանից ուժում է մեր Հայաստանի պետությունը, մեր հայրությունը եւ մեր ռազմագերիները, որ այսօր դեր պահում են Ադրբեջանը։ Ինչու մերոնք ճիշտ հաշվարկ չարեցին եւ ըստ էության ԵԽԽ-ի եւ Ռուսաստանի միջեւ անհարմար իրավիճակում հայտնվեցին, հա, ԵԽԽ-ի։ Նկատմամբ պատվիրակությունը, դե մեր պատվիրակությունս այդքան բան չէր կախված օրակարգ միցնելու ձևաչափ ընտրելու հարցում։ Ասենք իրենք չեմ կարծում, թե կուզենային զուգակցել դրանք իրար հետ։ Այստեղ մեր շահերը բնականաբար հակադրվել են այն ուժերի շահերի հետ, որոնք ուզեցել են, որ Ռուսաստանի հարցը չմտնի օրակարգ, եւ մեզ կապացել են նրա հետ, հաշվի առնելով իմ խորը համոզմամբ, որ այդ ուժերը կուզենային, որ Արցախը ոչ թե լինեին Ռուսաստանի խաղապահ ուժեր, այլ լինեին ՆԱՏՕ-ի խաղապահ ուժերը դիցուկ։ Եվ այս հարցում նրանք բնականաբար կարծես թե մեր դաշնակիցները չեն ասում։ Եվ այսօր տեղի ունեցավ ակցիա ՄԱԿ-ի դիմաց գերիների հետ կապված, ինչ կարող ենք սպասել ՄԱԿ-ից եւ ինքնապետական ակցիայի մասին։ Այսօր Հզոր Հայաստան Ռուսաստանի հետ հանուն լուրյության շարժման ֆրանկանաց խորհուրդը եւ ղեկավար կազմը նամակ է հղել ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին, որտեղ մանրամասն նկարագրված էր այն պահանջ քննդրանքները, որ մեր հանրության այս հատվածը բարձրացնում է ՄԱԿ-ի պատասխանատու անձանց առաջ, իրենց հիշեցնելով իրենց պարտավորությունները, որտեղ նոյեմբերի 9-ին ստորագրված հուշագրի համապատասխան կետում հստակ գրված է, որ այդ փաստականների վերադարձի եւ գերիների փոխանակման հարցերը պետք է ՄԱԿ-ի անձնակատարի ռոմանո ներքո գործի, որը ըստ էության մենք տեսնում ենք, որ ընդհանրապես ՄԱԿ-ը մաթեմատիկ չի դարձ, առանձնապես հույսեր չունեմ, բայց քայլը պետք է անենք, որպեսզի հետագայում կարողանանք ֆիքսել, որ մենք դիմել ենք, մեր շարժման անունից դիմել ենք, հարցը շատ լավ կլինի, որ լուծում ստանա, բայց ինչ ունեմ առանձնապես։